Այսօր տեսել եմ, որ չեք լայքել։ Քեզ։ Իր ուշքում միտքա ձեր լայքերն ա։ Անհամբեր ձեր լայքերին ա սպասում։ Էտա։ Շարունակությունն ա, դեռ ինքնաթիռի մեջ ենք, սպասում ենք շարժվի, որ Դավիթս վերջապես հասնի տեղ։ Մամ, Ջան։ Էս էլ ենք Ֆեկալում ու հացում։ Հա, էսի արդեն վերջ, հասնում ենք մեր ուզած տեղը։ 2 ժամ ու կես տևում ա թռիչքը, մինչև հասնենք տեղ։ Բարի թռիչք, ժողովուրդ, չմոռանաք լայքել։ Լայքեք, լայքեք։ Լայքեք, լայքեք, s'il te plaît։ Չերսի, որ լայքել եք, բայց ուզում եմ նայեմ, ոնց եք լայքել։ Ու նայում եմ, որ Թամարի Կորիրուշը շատ եք լայքել ու որ Պուճուլ է, մի քիչ եք լայքել։ Ու աղա չմոռանաք շատ լայքեք Եղավ։ Պուճու ժամանակ։ Դավիթս լավ տեղ ա գնում, լայքեք, որ վիդեոները տեղադրենք։ Որ չեք լայքելու, այդ Չենք վլոգ տեղադրում։ չենք անի։ Ճիշտ է։ Նորից թռանք։ Տեսա՞ք, այսօր երկու անգամ նստար սամալյոտ։ Երկու անգամ թռանք, իջանք, թռանք, իջանք։ Չէ, բերանդ մի փակի։ Դե մեզ բարի թռիչք մեկ անգամ ևս։ Տաթիլը գնում վերև։ Հիմա Գնացինք։ Սա ինչ արագ։ Երբ ենք սենց վերև գնում։ Որան չի խրժա, չի խրա։ Այ արդեն հեսա բարձրանում ա, բարձրացավ։ Բարձրացանք։ Բարձրացանք Տաթիլի պարկինգը։ Տեսա՞ր։ Գնացինք։ Դե նստի։ Նստի։ 2 ժամ ու կես էլ դիմացի, հեսա հասնում ենք։ Դու չես ուզում քնես մի քիչ։ Ա։ Ա։ Նվաճ եմ, որ չէ տայ, մի բան ուտեմ, քո ձեռը մուտեմ։ Ոյ, մամային ես ուտում։ Ա որ մի բան չտաս ուտեմ, քեզի կուտեմ քո ձեռը։ Ոյ, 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 մամային ա ուզում ուտի էս գազանիկը։ Մի բան տուր ուտեմ, չէ, չէ։ Մի բան տուր, թե չէ մամային հեսա կուտի։ Մոռանաք լայքեք։ Գնանց տեղն էլ ասում, լայքեք, ժողովուրդ։ Հաստատ չմոռանաք լայքեք։ Սիրելիներս, վերջապես տեղ ենք հասել։ Երկար ճանապարհորդություն էր։ Դավիթը դժգոհում ա։ Գիտեր ինքնաթիռը պետք ա միանգամից վայրէջք կատարեր, որտեղ որ ինքը ուզում ա։ Այ, դժգոհ ա, դժգոհ։ Այ դժգոհիկ։ Չէ, դի մերը չի, դա։ Եկել ենք ճամպրուկները վերցնենք։ Չէ, այդքան մեծ չի մերը։ Թող, թող, էդ մերը չի, դա։ Գնա։ Վերցրինք սա։ Վերցրինք, գնացինք։ Հա, կարթ ազգանունը կրեն ա նման։ ուրիշինը հանկարծ չվերցնենք, տանենք։ Գնացինք։ Ուրեմն այստեղ մեզ դիմավորող պետք է լինի։ Ինձ թվում է մեր դիմավորողները այստեղ են։ Բողոքական է, բողոքական։ Ոչ մի բան։ Ուր ենք եկել։ Տարելից ճանաչեցիք։ Ֆոտոսեսիան սկսեց։ Հիմա սպասում ենք, սպասում ենք, մի գրուպա էլ ա իջել արդեն, մեզ բոլորիս նավետով տանում են հյուրանոց։ Սպասենք մինչև գան ու գնանք։ Մի քիչ էլ սպասեմ, հետո ասեմ ուր ենք, հա։ Գրեք, տեսնեմ կռահեցիք որտեղ ենք գտնվում։ Ալա լա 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 լա։ Գնաց։ Ասի։ Չիկայ։ Էս ուր ես եկել։ Ուր ենք գնում։ Գիդը ասեց իրա պապիկը հայ է։ Բա։ Գնում ենք նստենք նավետ, որ գնանք հյուրանոց։ Մեր անձնակազմով։ Ու արևը։ Սպասում ենք նավետը գա, ոնց որ չի եկել։ Ա, օքեյ, իրա մամայի պապիկը, իրա մամայի մաման ա փաստորեն հայ։ Սխալ էի հասկացել։ Մամայի կողմից են հայ, հա։ Պապիկը Եգիպտոսից եկել։ Պապիկը Եգիպտոսից եկել ա Փարիզ, հա, հետո այնտեղ ածում, հետո ամուսնացել ա, եկել ա ստե ոնց որ մաման։ Մի խոսքով, արմատներով հայ ա։ Եղանակը լաւ ա, այդքան էլ շոգ չի, հա։ Օպ, պարդոն։ Էս այս փոքրիկ, փոքրիկ, լավ էլ մեծ ա Մերսեդես մեքենան, մինիբուսը։ Օպ։ Այսքան սենց նստում ենք ու գնանք։ 1 ժամ էլ պետք ա գնանք, մինչև հասնենք հյուրանոց, 1 ժամ ու կես։ Այլ մտնենք, այլ։ Այլ մենք մի հատ շուշուտ նստենք լավ տեղերը, Նվարդ։ Նստի։ Ա, մարդ կա արդեն մեջը։ David, tu vas tout au fond? Օ լա լա, էս ինչ շոգ ավտոյի մեջ։ Նստեցիր հետևը։ Օքեյ, լավ։ Ուրեմն վերջապես ասեմ, թե ուր ենք գտնվում այս պահին և որտեղ ենք անցկացնելու մեր հանգստյան մի քանի օրերը։ Որտեղ ենք դա։ Itinéraire, c'est hôtel Elion en premier. No, տունը չէ։ C'est nous. C'est vous. Հա, ցտեսություն ասես, տեսար։ Դե լավ, չերկարացնեմ, ասեմ ուր ենք եկել, եկել ենք Աթենք, Հունաստան։ Լավ, եկել ես Հունաստան։ Եկել ենք տուն։ Էս մեր տունն ա։ Հա։ Չէ, մեր տունը չի։ Էս ա մեր տունը։ Հիմա, էս ինչ էր ընկավ։ Ակնոցներից, ակնոցների շուշին ընկավ։ Հիմա այս մինիբուսը մեզ տեղափոխում է հյուրանոց։ Կլինի Հա, մի բա, հա, հաստեր նոր է։ երիքը։ Էս ուր գնաց, խեղդա։ Գնաց տիկետն է։ Հա։ Դե լավ։ Հույսով եմ շատ հետաքրքիր օրեր ենք ունենալու այստեղ ու հետաքրքիր վլոգներ եմ նկարահանելու։ Անունը ինչ էր, չհարցրիք Վայ անունները։ քորա, անունը չհարցրինք։ Տես, Դավիթը մեզի Դու հարցներ, տողատներ։ Հիշեցրեց, որ անուն ինչի չեք հարցրել։ Բայց շուք ա, հա, երեխեք։ Մինչև հասանք տեղ, մութ ընկավ, մեկ օր կորցրել ենք մենակ ճանապարհների։ Բա, հիմա գնանք տեսնենք հյուրանոցը ոնց է։ Մոռանանք լայքել։ Էս արդեն մութ ընկավ, տա։ Գնանք հազիվ մի քիչ հանգստանանք։ Եկանք տեղավորվենք, գնանք հաց ուտենք։ Հա, հա։ Որ արդեն Չկարանք ման գանք։ Ծովի ափը այլ է, բանը փակ ա, պիսինը փակ ա, չեն կարող։ Ո՞ն ճիշտ ա, ֆուտբոլ լավ չի։ Ա, եկել ենք ստե, որ ֆուտբոլն ա, է։ Այ ես ֆուտբոլ։ Այ եկել ենք ստա։ Մենք էլ գնանք։ Non, pas 13, déjà մի օր կորցրինք։ On calcule pas 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24. Հասնում ենք թերակղզին։ Չի երևում, մութն ընկավ արդեն, է։ Այ, մինչև հասանք արդեն Հեսա։ գիշեր է։ Հեսա։ Բան չի երևում։ Հենա տենում եմ սաբլը։ Տեսնում ես, մութն ա մեծ, սենց։ Ափսոս մութ ա, չի երևում։ Ու ծովը։ Էս ա ծովը։ Հա։ Ոնց եք ընկանում ստեղ։ Այեմ ոնց ա։ Հասանք, սիրելիներս, հասել ենք արդեն հոտել։ Մի ժամ ու կես եկել ենք։ Աթենքից մինչև այս թերակղզին հոտելը մի ժամ ու կես ճանապարհ եկանք։ Գնանք տեղավորվենք մի փոքրիկ, հա։ Էսի անուշ հոգ ունի, էսի որ շեն թերու է։ Okay։ Նայենք հոտելը, հետո մի քիչ խաղանք ուրի բանի հետ։ Ինչի հետ։ Փուչիկներ։ Մեզի հյուրասիրություն։ Jus de pomme, s'il vous plaît։ Հյուրասիրում է։ Վայ, քանդրել է, Նվարդ, մի հատ կոշկես իմ աղջի։ Merci beaucoup։ C'est bon, merci. Տեղավորվա։ Merci. N'est-ce pas? Non, non, մի վերցրա։ Ça va. Merci. Ուզում եմ գնամ մի քիչ սաբլի հետ խաղամ։ Սպասի, մի հատ տեղավորվենք նոր, ցա։ C'est une famille Avagian. Excusez-moi, je parle un petit peu C'est pas français grave, c'est pas grave. Et anglais. So, Sinon, anglais aussi. Oui, Avagian. Deux chambres. Deux, ouais. Oui. Vue la mer. V A G Y E N. A V G Y N. C'est rouge pour toi. Yes. Parfait. Իմն էլ համար ուտելիք եմ բերել, քանի որ մենք ուշ ենք հասել, արդեն ռեստորանը փակ ա, մի հատ տեսեք ինչ են բերել մեզի։ Բացենք, տեսնենք ինչ են բերել։ Դավիթը սոված ա։ Հա։ Մանկաց էսի հանեմ։ Ինչ է հանեմ։ Էսի։ Ուրեմն մի հատ բրդուճ ա, Տես իմ բեր։ մի հատ խնձոր, մի հատ բանան։ Մեր համար նախատեսել են, պատրաստ է դրել են։ Հիմա ուտեստը ռեստորանը բերել ա livraison à la maison ու ֆուտբոլ ենք նայում։ Ժամը 10-ն ա։ Չէ, անձեռուցիկ չեն բերել։ Բա, ինչ կա մեջը, հələ բաց նայեմ։ Սալատ հա, հա մի հատ բարակ ժամբոն են դրել։ Ու սենց մի բուջուրը իրանց սոուսն է։ Ժամբոն չկա, պանիր ա մենակ, երեխեք։ Պանիր ա, սալատ ա։ Էսի չեմ ուզում։ Ստեղ ժամբոն չկար։ Քեզ բան։ Խնձոր եմ։ Ավելի լավ է խնձոր կերին տղա։ Տենաց լվացել են, տուր մի հատ լվանամ։ Նենց հոգնած են, սենց պառկել են ու ֆուտբոլ են նայում։ Ուտելիքն էլ ուտելու բան չէր, ճիշտն ասած։ Հաց, մեջը մի կտոր պանիր էր դրած ու կանաչ սալատ, մի փոքր է սենց սոուս էր իրանց այդ հունական սոուսը մածունով ու վերջ։ Բանանը խակ ուտելու բան չէր, սապոն, խնձորը ոչինչ։ Դավիթը բոլորի խնձորները կերել ա։ Մի խոսքով տենց էլ հիմա մի հատ արագ երկու սենյակ ենք վերցրել, այս մեկը ցույց տամ, նույնն ա գրեթե, հիմա մի հատ ցույց տամ։ Մուտքը, այստեղ կա սեյֆ, գանձերը պահելու համար, մի հատ կախիչ, վերև այս սենց 2 մետր բոյ պետք ա ունենաս, որ ինչ-որ մի բան տնես, այստեղ էլ սենց կոշիկների համար ա երևի, մի հատ փոքր, էդ եմ ասում, մի հատ փոքր սենց սառնարան, շորերը որտեղ պտի տնենք չգիտեմ, մնալու ա երևի ճամպրուկների մեջ, բան ես ասում, ասում ա չմոռանաք լայքեք։ Ինչը լայքեն։ Բաղնիք, տուալետ, սենց դուշ։ Հիմա որ տուալետից դուրս եկար, պետք ա գաս այստեղ, որ լվացվես։ Ֆենը, սենց շամպունների տեսականի ա դրած, սապուն, սենց։ Բա, ճիշտն ասած, բողոքի գիրքը բացել եմ, ինձ թվում ա տեղին ա, որովհետև բողոքելու ա, բա ինչ, էս ինչ ա։ Հագուստների, Նշել են 5 աստղանի ա, հա, բայց իրանք լավագույն 4 են անում բա, իրանք։ շատ դժգոհ ենք, ճիշտն ասած։ Համ այդ կազմակերպությունից, որ տոմսերը իրանցից են գնել, մի խոսքով, ու հոտելից էլ սենց, ինչ է սենյակները։ Շորերը պիտի մնա ստեղ, որ ամեն անգամ բացենք, վերցնենք, երեխեք։ Պատկերացրիք, չէ՞, սենց փոքր մուտքը, բաղնիք, տուալետ, բաղնիք, տուալետ, բաղնիքը սենյակի մեջ ա, սենց, երկու կռավաթ ա, որ Դավիթն էլ ա դե այստեղ, ու սենց պատշգամբ ունի։ Պառկի, պառկի։ Դի։ Ուրեմն, այստեղ նշել էին, որ պատշգամբից ծովն ա երևում։ Բայց ես դեռ ծով չեմ տեսնում, չի երևում, այսինքն շատ քիչ ա երևալու։ Վերևի հարկերը ավելի լավ կտեսնեն, երևի առավոտը կերևա, չգիտեմ։ Ճիշտն ասած, հիմա մութ ա, լավ չի երևում, կարող ա և հենց լավ էլ տեսնում ենք ծովը։ Սենց։ Երկու հատ աթոռ, փոքրիկ սեղան, այստեղ նկատեցի շորերի համար, որ փռես լվացքը չորանա։ Ես վաղ անպայման լվացք եմ անելու, փռեմ այստեղ։ Այն կողմն էլ հարևաններն են։ Տեսաք ոնց որ սրտովս չի, բայց վաղը կերևա։ Լույսը բացվի, երևի կարծիքս մի քիչ կփոխեմ։ Բա։ Դավիթս արդեն պառկում ա քնի։ Այսօր ոչ մի տեղ չգնացինք, որովհետև ուշ ա արդեն։ Հոգնեցինք։ Հա, ոչ, դու ծածկվի մինչև գա։ Դու պառկի, հեսա գալիս է, այս մեկը հանենք։ Լավ ա։ Ամեն սենց լավ ա։ Սենց։ Դե ծածկվի։ Դա որ չծածկվես, կմրսես գիշերը։ Դե ծածկվի։ Յո։ Այ գզուկ, դու չես հոգնել։ Հե՞։ No։ No։ Հիմա մի հատ էլ ուզում եմ երկրորդ սենյակը ցույց տամ։ Գրեթե նույնն է, բայց մի հատ արագի մեջ դա էլ ցույց տամ։ Ուրեմն սա նույնն է։ Դուշ, կաբին, տուալետ, ստեղ նորից սենյակի մեջ լվացարան, ֆեն, հենց մի հատ մահճակալ, նորից նույն սեղանը, հեռուստացույցը, դեկորացիաները նույնն է, պատշգամբ նույնպես կա, սուրճը, թեյ, սենց դրած ա, նույնը, դարակներ չկա, որ շորերը դասավորես, մի խոսքով մի տեսակ սենց այն չի էլի, միգուցե մի քիչ շատ պահանջկոտ եմ, չգիտեմ, բայց ինձ թվում ա մինիմումը պետք ա ապահովեն էլի, բա։ Մի խոսքով, սիրելիներս, սենց մի քիչ եկած չեկած բողոքում եմ, հիմա կասեք, էս ինչ դժգոհ ա բողոքում ա, երևի մի քիչ էլ սենց հոգնած ենք, դե առավոտ շուտ արթնացել ենք, ճանապարհ ենք ընկել, երկու հատ ինքնաթիռ ենք փոխել ու գալիս ես, մի բան էլ սրտովդ չի լինում, արդեն սենց ճոխացրած ա էլի աչքիդ երևում։ Լույսը կբացվի, բարին էլ հետը, ավելի լավ տրամադրություն կունենանք, մի քիչ հիմա հանգստանանք, որովհետև ահավոր ձևի հոգնածություն եմ զգում։ Առավոտյան արդեն մի քիչ հոգնածությունը կանցնի, երևի տրամադրությունն էլ կբարձրանա։ Ու կհելնենք դուրս, տեսնենք ինչ կա, չկա, ծովը պետքա որ շատ հեռու չլինի, քայլելով պետքա գնանք, սենց մի 5 րոպեում հասնում ենք ծովափ, հետո դուրսը կնկարահանեմ, տեսնենք ինչ կա, չկա, մի խոսքով վլոգը կշարունակեմ վաղը։ Գրեք, տեսնեմ դուք անցկացրել եք ձեր հանգստյան օրերը Հունաստանում, գոհ եք եղել, գոհ չեք եղել։ Մենք առաջին անգամ ենք այստեղ լինում ու ճիշտն ասած դեռ դրական ոչինչ չեմ կարող ասել, որովհետև չկա մի բան, որ ասենք դուրս գա ու ասեմ վայ, արժի էլի գալ, դեռ չեմ կարող դա ասել։ Այդպես, դե գնանք մենք հանգստանանք, վլոգը կշարունակենք վաղը։ Լավ մնացեք, առողջ եղեք և չմոռանաք լայքել, Դավիթից եմ սովորել։ Լավ եղեք, մինչ նոր հանդիպում, պակա։